Ակորուտա պիդուս կոչվող հանդամասում տարիներ առաջ ակորեցիները զբաղվում էին հողագործությամբ, տարբեր մշակաբույսեր էին աճեցնում, բայց հիմնականում ծորեն ու գարիցանում։ Սովետական միության փլուզումից հետո առանց ոռոգման համակարգի հնացած գյուղտեխնիկայով այս հողերը մշակելն անարդյունավետ դարձավ, ու շուրջ 45 հեկտար տարածքը գյուղացիները վաղուց արդեն օգտագործում են որպես խոթարք։ Գյուղացիների մի մասը խոտը հնձելու համար հարևան գյուղերից է գյուղտեխնիկա բերել, 1 հեկտար խոտի հնձիգինը կազմում է 20-ից 25,000 դրամ, բայց քանի որ տեխնիկան քիչ է, շատ հողատերեր խոտը հնձում ու հավաքում են ձեռքով, մի մասն էլ վարձու աշխատողների օգնությանն են դիմում։ Ձեռքով 1 հեկտար խոթարքի հնձիգինը 40,000 դրամ է, խոտը հավաքելը ուղիղ դրակեսը։ Գեղացու գործը տակեցել դժվար է, լեն միջև ընբիլ դժվար գնում է, այս խոտ անձի վաղտ էլ է գեղացին շատ է տուժվում։ Սա շեն հավաքումը, ընձում, հավաքում, ասենք, բայց բաները հավաքը բլուլը բանող են, ձերքով են դնում, ասենք, մեքենան փոսխում, ընձում, հավաքում, բայց ձերքով այս բաները, թապուլները ձերքով են դնում։ Խոտը ստարի լավա, ոչինչ, ստեղ անցյալ տարվանուզ ոչինչ լավա։ Այս խոթարքից ստացված խոտի քանակից աքորեցիներն ընդհանուր առմամբ դժգոհ չեն, 1 հեկտարից միջինը 2 տոննա խոտ է ստացվում։ Լավ, լավ, քիչ, սուտ են ասում, որ քիչ, խոտը լիքն աշխատող է, պետք է որ հավաքի, ոչ աշխատեն, էլ ասում չկա, ուզում անձած պատրաստեն։ Նորիկ Թաթոյանն ասում է, որ այս խոթարքից հավաքած խոտը կբավականեցնի իր ունեցած միայն 1 կովին, մյուսների համար խոտը կամ բերելու այլ խոթարքից, կամ էլ գնելու է։ Թանգա, մի քանի տարի աշխատում ցանկ։ Ինչքան էր օրինակ մի քանի տարի։ Էլելա 70 դրամ, 90, ասյա տարի 110 էլ է, մի 130։ Ամեն տարի տարիվա թնգանում։ Իսկ բանը իջնում է կաթան գինը, մսինը, այդ ամաթերումը իջնում։ Խոտի բարձր բերքատվություն ապահովելու համար հողը պարարտացնելու մասին աքորեցիները չեն էլ երազում, ասում են նման միջոցներ չունեն, առանց այդ էլ վարձակալած տեխնիկայի գները տարեստարի ավելանում են, ավելանում է նաև վառելիքի գինը։ Չեն, ասենք այդ պարարտանութը բանա շատ թանկա, գյուղացին չի կարում էլի օգտվի, անի, պարարտացնի։ Վերջին 3 տարում, թե պետական աջակցություն է ցուցաբերվում մաչելի գնով վառելիքի, պարարտանյութի ու սերմացուի տեսքով, սակայն այդ աջակցությունը բավարար չէ գյուղացուն ոտքի կանգնելու համար, ասում են աքորեցիները։ Գյուղը տեխնիկա չունի, եղածնել հնամաշ է, ու այս անգամվա նման միշտ գործի թեժ պահին խափանվում է։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։